Բարև ձեզ, հայկական շախմատի հերթական փառահեղ տրիումֆի առթիվ եթերում հայլուրի հատուկ եւ արտակարգ թողարկումն է։ Հայաստանը քիչ առաջ Չինաստանում ավարտված շախմատի աշխարհի թիմային առաջնությունում հրճակվեց աշխարհի չեմպիոն, ամբողջ հայ ժողովրդին պարգևելով բերկրանքի եւ հպարտության զգացումներ։ Լևոն Արոնյան, Սերգեյ Մովսիսյան, Վլադիմիր Հակոբյան, Գաբրիել Սարգսյան, Ռոբերտ Հովանիսյան եւ գլխավոր մարզիչ Արշակ Պետրոսյան մեր արդեն թագակիր շախմատային արքաների անուններն են։ Այժմ ուղիղ կապ ենք հաստատում Չինաստանի հետ Նինգբոյից առաջին ալքի շախմատային մեկնաբան Գագիկ Հովանիսյանն է։ Պարոն Հովանիսյան, շնորհավորում եմ ձեզ եւ մեր ամբողջ ազգին այս փառահեղ հաղթանակի կապակցությամբ։ Ինչպես անցավ վերջին տուրը, մեր մրցակիցները տեսականորեն դեռ հնարավորություն պահպանում էին հասնելու մեր թիմին։ Ինչպես խաղացին մեր տղաներն այսօր։ Ես ես նախև առաջ շնորհավորում եմ այս փառահեղ հաղթանակի արդիվ, մենք իսկապես բոլորս շատ հուզված ենք։ Իսկ ինչ վերաբերում է այսօրվա մրցախաղին, պետք է ասել, որ այն իսկապես իր մեջ դեռ պարունակում է հարցեր, քանի որ Չինաստանի ավագականը, ինչպես նաև Ուկրաինայի թիմը պահպանում էին տեսական հնարավորություններ մեզ հետ վիճարկելու առաջին տեղը։ Մենք խաղում ենք օլիմպիական չեմպիոնների ուկրաինացիների հետ և ապահովագրելու համար մեզ անհրաժեշտ էր առնվազն ոչ ոքի ավարտել այս մրցախաղը։ Ստացվեց այնպես, որ մեր շախմատիստներից երկուսը, Վլադիմիր Հակոբյանը և Գաբրիել Սարգսյանը, որոնք խաղում էին երրորդ և չորրորդ հաղթանակների վրա անմտած ժամանակաբար Զախար Եֆիմենկոյի և Ալեքսանդր Մոյսեյենկոյի հետ, ստացան առավելություն, խոսքը մանավան վերաբերում է Գաբրիել Սարգսյանին։ Սակայն միևնույն ժամանակ երրորդ հաղթանակի վրա Սերգեյ Մովսիսյանը հավասարացրել էր դիրքը Սևերով Պավել Իլյանովի հետ, իսկ Լևոն Արոնյանը խաղում էր Վասիլի Իվանչուկի հետ, ես շատ շուտ վիճակ էր, Մովսիսյանը կներեք խաղում է սպիտակներով, բայց այդ պահին երբ ընդհանուր առմամբ առավելությունը մեր շախմատիստների կողմն էր, մեր գրոսմայստերները խորհրդակցելով Արշակ Պետրոսյանի հետ ընդունեցին շատ իմաստուն որոշում, նրանք համաձայնվեցին միաժամանակ բոլոր խաղադախտակների վրա ոչ ոքի, ուկրաինացիները հրաժարվել նման առաջարկից չէին կարող, քանի որ նախ դիրքերը կրկնում եմ այնպիսին էին, որ ավելի մտաստավոր էին մերոնց համար, իսկ բացառայով դրանով ուկրաինացիները պահպանում էին որևէ մրցանակային տեղ նվաճելու հնարավորություն։ Ինչպես ցույց տվեց խաղի տուրի հետագա ընթացքը, մեր շախմատիստների նման որոշումը շատ իմաստուն էր, իսկապես, քանի որ չինացիներին հաջողվեց հաղթել այսօր հունգարացիներին, և հակառակ դեպքում կարող էր վտանգի տակ լինել առաջին տեղը, և այսպես Հայաստանի ավագականը հրաշալի անցկացրեց նաև այս մրցախաղը և նվաճեց չեմպիոնի տիտղոսը։ Պարոն Հովանիսյան, արդեն կամ մրցաշարի մյուս հավաքականների մարզիչների կամ մարզական մեկնաբանների արձագանքները։ Ինչպես են նրանք գնահատում մեր թիմի համախմբվածությունն ու առհասարակ տղաների համակարգված ու գրագետ խաղը։ Վերջին Օլիմպիադայից առաջ Ուկրաինայի թիմի մարզիչ Վլադիմիր Տուկմակովը հայտարարել էր, որ իր թիմին ամեն օր հիշեցնում է Հայաստանի հավաքականի համախմբվածության, նվիրվածության, համառության, միմյանց թիկունքին ամուր կանգնելու ու դժվարին պահերին ուժ փոխանցելու և թիմային ոգու մասին։ Ինչ նոր պատմություններ են ծնվել այս առաջնությունում, ինչ արձագանքներ ունեք։ Ասեմ, ոս Վլադիմիր Տուկմակովը այժմ արդեն մաղզում է ոչ թե Ուկրաինայի և Ադրբեջանի հավաքականը, ես մրցաշարի ընթացքում զրուցում էինք Տուկմակովի հետ, նա մնում է նույն կարծիքին, և ոչ միայն նա, բոլոր մեկնաբանները մասնավորապես ես այս մրցաշարի ընթացքում մանրամասն զրուցեցի ամերիկացի հանրաճանաչ գրոսմայստեր Յասեր Սեյրավանի հետ, հունգարացի շախմատիստների առաջապահ Պետր Լեկոյի հետ, Ռուսաստանի ակամի հավաքմարզիչ Եվգենի Բարոևի հետ, և բոլորը իսկապես նշում են, որ Հայաստանի հավաքականը ինչպես միշտ իդեպ աչքի է ընկնում իր եզակի համախմբվածությամբ, այդտեղ հատկանիշներով մեր շախմատիստները փայլել են նաև համաշխարհային օլիմպիադաների ընթացքում, նույնը վերաբերում է նաև այս մրցաշարին։ Տեսեք, իհարկե այսօրվա մրցախաղը դրա հարօրինակներից մեկն է համախմբված գործողությունների, բայց նույնը վերաբերում է փաստորեն ցանկացած մրցախաղի,
բոլորը խաղում էին մեկը բոլորի բոլորը մեկի համար սկզբունքով խաղի ընթացքում միշտ հետևում էին մեկ-մեկու խաղին, մեկ-մեկու պարտիաներին, ես եթե հարկ էր լինում հանուն թիմի ընդհանուր շահերի, ապա յուրաքանչյուրը իր անձնական նկատառումներից վեր կանգնում, հնարավոր էր անտակարդ մրցաշարում առանցին պարտիաներում նա դեռ կշարունակեին, ասենք թե խաղը, բայց տվյալ դեպքում անգամ նպաստավոր դիրքերում նրանք հաճախ համաձայնվում էին ոչ ոքի միայն մի նպատակով, որպեսզի թիմ միաժողությամբ, և որպես դրա բարապացույց Հայաստանի հավաքականը միակը եղավ այս մրցաշարում, որը չկրեց ոչ մի պարտություն, ի դեպ մյուս բոլոր թիմերը առնվազն երկու մրցախաղերում տանուլ տվեցին, և առանց պարտության անցկացնել նման մրցաշար իսկապես եզակի երևույթ է, և մեր հավաքականը նաև այս առումով հասավ հարյուր հաջողության։ Ի դեպ դա չխանգարեց, որ առանցին խաղատախտակների վրա մեր ծրագրաշալի հանդես կան, մասնարապես Լևոն Արունյան առաջին խաղատախտակի վրա լավագույն արդյունքներից մեկը ցույց տվեց, պարզապես հրաշալի խաղաց Սերգեյ Մովսիսյանը, մեր թիմի նորեկը, ի դեպ ապացուցվեց, թե ինչքան ճիշտ է Հայաստանի շախմատային ֆեդերացիայի որոշումը և Սերգեյ Մովսիսյանի համատեղ որոշումը տեղափոխվել Հայաստանի շախմատային ֆեդերացիա, Մովսիսյանը իսկապես հրաշալի խաղաց, ու վերաբերում է Վլադիմիր Հակոբյանին, մեր կրկնակի օլիմպիական չեմպիոնը, փայլեց իր խաղով, վերջին շրջանում նա լավագույն մարզավիճակում չէր, բայց այս մրցաշարում հանդես եկավ լավագույն ձևով. Գաֆրիել Սարգսյանը թվում է, թե առասպես շատ միավորներից չվաստակեց, բայց դա ամենակարևոր պահերին իհարկե կարողացավ պահպանել թիմի ընդհանուր հաջողությունը. Ինչ կարելի է Ռոբերտ Չոբանիսյանին, ապա նա պայուսային մասնակիցներ անկասկած փորձով զիջում են, նաև ես թիմի անբաժանելի մասն էր, մասնակցում է բոլոր մարզումներին, և ի դեպ Ռոբերտը պատրաստվում է աշխարհի մինչև 20 տարեկան առաջին, որ ընդամենը մի քանի հոգի պետք է սկսի, և իհարկե թիմի հաջողության մեջ հսկայական է Արշակ Պետրոսյանի դերը, շատերի կարծիքով նա շարունակում է մնալ աշխարհի լավագույն շախմատային մարզիչը։ Պարոն Հովանիսյան, իսկ ովքեր են շնորհավորել արդեն մեր հավաքականին հաղթանակի կապակցությամբ? Այո, մեր շախմատիստները արդեն ստանում են շնորհավորանքներ, և մասնավորապես հաղթանակից ընդամենը մի քանի րոպե անց այստեղ նիմբո զանգահարեց Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստանի շախմատային ֆեդերացիայի նախագահ Սերժ Սարգսյանը, և ջերմորեն շնորհավորեց մեր հավաքական անդամներին այս փայլուն հաջողության ակտիվ։ Պարոն Հովանիսյան, նվաճելով նման փայլուն հաղթանակ, Հայաստանը վերահաստատեց շախմատային գերտերության իր համբավը։ Ինչ կշիռ ունի շախմատային աշխարհում թիմային առաջնությունը? Կխնդրեի մի փոքր ներկայացնեք, թե որ երկրներն են արժանացել աշխարհի թիմային առաջնության գլխավոր դափնում։ Փաստորեն սնարնով Հայաստանը համալրում է շախմատային բոլոր ամենաբարձր դափնիները, առայժմ բացի աշխարհի անհատական չեմպիոնի տիտղոսից։ Այո, իսկապես հիշենք, որ Հայաստանը արդեն երկու անգամ դարձել է օլիմպիական չեմպիոն, Հայաստանը նաև հրճակվել է Եվրոպայի չեմպիոն, և թիմային մրցաշարում մնացել էր միայն մեկ տիտղոս, որ մենք չէինք նվաճել, աշխարհի չեմպիոն, որը և այս մենք կարողացանք տիրանալ նաև այդ տիտղոսին։ Ինչ վերաբերում է, թե ինչ կշիռ ունի աշխարհի առաջնությունը, ապա շեշտենք հետևյալը։ Իհարկե, օլիմպիադան մնում է օլիմպիադա, և այս առումով մեր երկու փայլուն նվաճումները անկրկնելի են, սակայն նկատում ենք հետևյալ հանգամանքը։ Օլիմպիադաներին մասնակցում են աշխարհի բոլոր երկրները, մեծ ու փոքր երկրները, և այս առումով օլիմպիադան մնում է եզակի մրցաշար, բայց աշխարհի առաջնությունը եզակի այն առումով, որ այստեղ ելնելու միայն լավագույն, միայն ուժեղագույն շախմատային տերությունները, որպես կանոն 10 տերություններ, դեպ ովքեր նրանք աշխարհի նախորդ չեմպիոնը, համաշխարհային օլիմպիադաներում, օլիմպիադայում, վերջին օլիմպիադայում աշխարհի ընկած մասնակիցները, աշխարհամասերի չեմպիոնները և տանտեղ երկիրը։ Այնպես որ այս առումով իսկապես եզակի մրցաշարը և բնակական առումով գերազանցում է նաև օլիմպիադաներին։ Ի դեպ նինվոյի մրցաշարը իր կարգով գերազանցում է աշխարհի բոլոր նախորդ առաջնություններին։ Միշտ ստացվում էր այնպես, որ շարաշներում 1, 2, 3 համատաբար թույլ թիմեր էին մասնակցում տարբեր տաճարներով, այս անգամ 10 թիմերից առնվազն 9 կարող էին վիճարկել
չեմպիոնի տիտրոսը, մրցանակային տեղերը, եզակի է ուժով այս առաջությունը։ Իսկ թե ինչպիսի հեղինակություն միաշխարհայությունը վկայում հետևյալ փաստը. Նույնպես անցկացնում են աշխարհի 8-րդ թիմային առաջնությունը։ Մինչև այժմ ովքեր են նվաճել աշխարհի չեմպիոնի տիտրոս։ Առաջին երկու մրցաշարերում չեմպիոնը չակրեց խորհրդային միությունը, որի կազմում դեպ հանդես էր գալիս, որի հավաքականի կազմում հանդես էր գալիս մեր փայլուն գրոսմաստեր Ռաֆայել Վահանյանը։ Ապա աշխարհի չեմպիոն դարձել են Ամերիկայի միացյալ նահանգները, Ռուսաստանը ու Ուկրաինան։ Այսպիսով Հայաստանը 5-րդ երկիրն է նման հզոր ստերություններից հետո խորհրդային միություն Ամերիկայի միացյալ նահանգները, Ռուսաստան, Ուկրաինա մեր երկիրը 5-րդ նոր արժանանում է աշխարհի չեմպիոնի տիտրոսում։ Նկատեմ, որ մինչև այժմ Հայաստանը հաջող ելույթներ ունեցել էր աշխարհաշնելում և մասնատես 3 անգամ անընդ մեջ դարձել է բրոնզե մեդալակիր։ Խոսքը ներառում է 1997, 2001 և 2005 թվականների մրցաշարերին։ Բայց այս առաջնությունը իհարկե անգերազանցելի է և իսկապես դժվար է այժմ գիտակցել, թե ինչ մեծ հաջողություն է սա։ Ամեն դեպքում նկատեմ, որ եթե դուք բացեք ինտերնետային էջերը, ամբողջ աշխարհը այսօրին և ոչ միայն շախմատային, մարզական աշխարհը և ոչ միայն մարզական, անընդհատ խոսում է Հայաստանի մասին, անընդհատ Հայաստանը առաջին հորիզոնականում է և մենք պարտությամբ ենք իհարկե լցվում, այսօրին մենք ստանում ենք նաև սպյուրքից բազմաթիվ շնորհավորանքներ, որ մեծ հայրենակիցները հիացած են մեր շախմատիստների ելույթով, մի խոսքով իհարկե կրկնում եմ, երևի պետք է անցնի որոշ ժամանակ, որպեսզի մենք լիովին գիտակցենք, թե ինչ մարզական սխրան գործեցին Հայաստանի շախմատիստները այստեղ Չինաստանի Նինբո քաղաքում։ Պարոն Օվանիսյան, Երևանն ու ամբողջ հայությունն այս պահին ցնծում է, երբ է մեր թիմը վերադառնալու հայրենիք։ Այստեղ բոլորը ոգևորված սպասում են հաղթանակած հավաքականի վերադարձին, իմաստուն խաղի արքաներին վայել դիմավորում կազմակերպելու համար։ Ասեմ, որ մենք շուտով մի քանի ժամ հետո փաստորեն աշխարհի առաջնության փակման հանդիսավորությունից անմիջապես հետո դուրս են գալու Նինբոյից և երկար ճանապարհ են կտրելու համարյա 1.5 օր։ Նինբոյից թռչելու ենք Պեկին, Պեկինից երկար ճանապարհ Մոսկվա, Մոսկվայից Երևան, և նախատեսվում է, որ ինքնակիրը մեր չեմպիոններով, աշխարհի չեմպիոններով, մեր պատվիրակությունով Երևանի զվարթոս օտարամական կհասնի վաղը ցերեկվա ժամը 15-ին, ցերեկվա ժամը 3-ին։ Այնպես որ շախմատասերները թող պատրաստեն իսկապես դիմավորելու մեր շախմատային հերոսներին։ Իսկապես մենք ցնծում ենք և անհամբեր սպասում ենք մեր վերադարձին Երևան։ Գարիկ Օվանիսյան, Նինբո, Չինաստան։ Վստահ եմ, որ բոլորս այստեղ սպասում ենք մեր հավաքականի վերադարձին, բոլորս ոգևորված ենք, սպասում ենք մեր տղաների փառահեղ հաղթանակը միասին տոնելու։ Շնորհակալություն Գագիկ Հովանիսյանը հաղորդում Չինաստանի Նինգբո քաղաքից, որտեղ ընթանում էր շախմատի աշխարհի թիմային առաջնությունը։ Ես վերջում հիշեցնեմ մեր հավաքականի անցկացրած հանդիպումների ընթանուր պատկերը. Հայաստան-Իսրայել 3.5-5, Միացյալ Նահանգներ Հայաստան 2-2, Հայաստան-Ռուսաստան 2-2, Հայաստան-Եգիպտոս 3.5-5, Չինաստան-Հայաստան 1.5-2.5, Հայաստան-Հնդկաստան 2.5-1.5, Հունգարիա-Հայաստան 1.5-2.5, Հայաստան-Ադրբեջան 2-2 և Հայաստան-Ուկրաինա 2-2. Հայտնի են նաև արդեն մեր տղաների, մեր շախմատիստների ցուցանիշները։ Սերգեյ Մովսիսյանը 9 պարտիայից վաստակել է 6 միավոր, Վլադիմիր Հակոբյանը 9 պարտիայից 6 միավոր, Լևոն Արոնյանը 8 պարտիայից 5 միավոր, Գաբրիել Սարգսյանը 9 պարտիայից 4.5 միավոր և Ռոբերտ Հովանիսյանը 1 պարտիայից 1 միավոր։ Վերջում եւս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս այս փառահեղ հաղթանակի կապակցությամբ, մաղթում, որ սա լինի ոչ միայն վերջին հաղթանակը, այլև նորանոր հաջողությունների նոր ճանապարհ բացի մեր տղաների համար, մեր փայլուն հաղթանակների համար։ Այսքանը, դուք դիտում եք Հայլուրի հատուկ և բացառիկ թողարկումը, ձեզ հետ Աբրահամ Գասպարյանն էր, առայժմ։